Deşvarba hindu huysnesi Gitem kangnatsez du im kohki Havatarim ez duter minchefe Երբ փոթորիկ է շուրջը հի, ապավել ես դու իմ սրտի։ Մա որ հասած էինք 2012-ին վերջավորության և վաղը դերիգամի 2013 պիտի ոտնագոխենք, մենք կթի մակրավենք մեծ չալենջներ, մարդա առավերներ մեզ կսպասեն։ Եվ անոր գողքին Gan մեծ արիտներ, որ թարցյալ մեզի կսպասեն։ Իբր քրիստոնյաներ, գթիավարենք քեդնի վեր։ Ընկերակցությանը մեջ կաբրինք, որոնք հակաքրիստոնեական վարմունք ունին և հակառակ են քրիստոնեական բոլոր սկզբունքներուն։ Այս քալիք դարվա մեջ, նոր դարվա մեջ, Պիտի լան հետաքրքրական բահեր և նաև պիտի լան սոսկալի բահեր, որոնք բոլորն էլ մեզի պիտի հանդիպին։ Եթե ձեզ ասեմ այսօր քալդարի շատ լավ պիտի լա, սուտ խոսած պիտի լամ, ամենք դա գիտեք, որ ճշմարտությունը այն չէ։ Շատ բաներ պիտի լան, որոնք մեզի հաջելի պիտի չթվին։ Այս Չկուշակվելի 2013-ի մեջ շատ բաներ պիտի թիմակրավենք, որոնք մեզի փորձառություններ ու առջև պիտի տնեն, որոնց մեզ շատերը պիտի մեզի ուրախացնեն և շատերն էլ գրնանալ, որ մեզի ցավերում մատնեն։ Եվ այս տարվան թիմած մենք մեկ բան գրնանք լավ գիտնալ, որ նորություններ պիտի պատահին մեզի։ Եվ այսօր գուզեմ աստվածաշունչի մեջ են օրինակը առնել երդասարդը, որ այսպես գտնվեցավ անակնկալներու առջև և իր կյանքը տարբեր ուղղություն առավ մի քանի օրվա տարբերության մեջ։ Եվ անոր անունը Թանիել է, բոլորիս էլ շատ ծանոց։ Հակառակ որ այս Թանիելի պատմությունը 2500 տարվա պատմություն է, եթե այս պատմությունը այսօր մեր թերթերում մեջ գրվեր, երբեք նորությունը գրի չսեբեինք, այլ ժամանակակից պատմությունը պիտի նկատեինք, որովհետև նույն բաները կգտնվին և կշարունակվին պատմության մեջ։ Ամեն քրիզի կամ ամեն վերքերու մեջ Թանիել տեսավ առիթներ և օգտագործեց այդ առիթները իր հավատքին մեջ աջելու և մեծնալու։ Եվ այս պատճարով Աստված զինքը կործածեց լավ բաներու հասցնելու։ Այսօր Թանիել մեզի համար լավ օրինակը կգտնա ըլլալ, երբ կայնացենք նոր դարվա սեմին և պիտի թևագոխենք նոր դարին վաղը։ Արգածախնդրություններ կյանքի մեջ մեզի պիտի պատահին, և այս Թանիելի օրինակով մենք կգտնանք շատ դասեր սորվիլ։ Նախ և առաջնայինք, թե ինչ գնանք սորվիլ Թանիելեն, ով էր Թանիել, ինչ գիտենք Թանիելի մասին։ Եբ որ գգարթանք Թանիելի մասին, Թանիելի առաջին կլխուն մի քանի ամարներում մեջ շատ տեղգություն գկաղենք իր գյանքեն։ Գգարթանք, որ Թանիելը հարուստ ընտանիքի մեջ ծնած էր և ազնվական ընտանիքի գբատկան էր։ Թանիելը մտավորական էր և զարգացած էր, հակառակ որ փոքր դարիքի մեջ թեր բադանի մներ։ Այնպես կերևի, թե Դավիթը շատ աշխատող, չարաչար աշխատող և ջիգթափող մեկն էր, որովհետև գգարթանք, որ ինքը շատ աշխատասեր լալով ամեն տեսակ գիտություն ուներ։ Գիտականորեն գիտակից էր, գիտական նյութերու, ընկերային գոմեն ընկերային մարզերեն էր գիտակից էր ամեն տեսակ նյութերու, հոգեգանորեն գիտակից էր հոգևոր նյութերու, և նույնադեն կգարթանք, որ քաղաքականորեն էլ շատ լավ թիրքը ուներ։
Եթե անգլերենով պիտի ասենք, he was a well-rounded person. Ամեն բանի մեջ լավ էր. Գգարտանք, գսե, փնավ առաջ ունեցող, քեղեցիկ թեմքով ու ամեն իմաստության հմուտ եւ քիդության դերյակ, հանճարեղ եւ թակավորին բալադի մեջ գայնելու կարողություն ունեցող մեկն էր Դանիել. Այս տեսակ բաներ մեգում համար եթե կրվի, իդեսենք այս անց իրաբես թապ, կլուխ մեկն էր. Այսինքն ամենապարծը թիրկի հասնող մեկն էր. Գրնար շատ հաճող աբակամը ունենալ. Եվ իրաբես Դանիելի թիրկը իր շրջանագի մեջ պարծր դեմ ուներ. Գգարտանք, որ ինքը թակավորի ընտանիքեն էր, ասկագան էր, թակավորին ասկագան էր. Եվ առանցնան շնորհումներ ուներ, որոնց մեկ մասը հարստության հետ կապ ուներ, ուժի և նաև թաստիարակչության մեջ բարձր թաստիարակություն ստացած էր. Բայց այս բոլորին թիմած, այս առանցնան շնորհումներուն թիմած Դավիթ շատ խոնար մեկն էր. Երբեք հպարտ չէր եւ ոչ ալ անպարտավան։ Գգարտանք իր կյանքի մասին եւ եթե քրիստոնյա քրիստոնեություն այնադեն սկսած լար, պիտի ասենք թե մաքուր նգարակրի մեկն էր, քրիստոն ճշմարիտ քրիստոնեական նգարակրի անցմն էր Դանիելը։ Զուլություն չուներ եւ ինքնահավանություն կամ ինքնագետրոնացում այս բոլորին մեկնալ չենք տեսներ Դանիելի կյանքերներս։ Իր կյանքը բոլորովին նվիրած էր Աստծո։ Եվ երբ որ նեղություններ իր թիմաց ելան և ճնշումներ իր վրա փանեցուցին, որպեսզի իր սկզբունքներեն դուրս ելե, անոնց մե երբեք չզիջեցավ և մնաց այն սկզբունքներուն վրա և շարնարգեց իր կյանքը իր դիրոջ նվիրան մեջ։ Դավիթը ներոցին շատ թիմասին խոսեցանք, թեր Դավիթի մասին եմ իդկս։ Դանիելը շատ լավ աբակա կխոստանար, շատ լավ երտասարդ մը գրնար լալ։ Բայց ինչ եղավ իրեն։ Գրցավ այդ փայլուն աբական ունենալ։ Երբ որ առաջին կլուխը գշարնագենք, ամիջապես կհանդիպինք թեպկերու, որոնք Դանիելի կյանքը տակնու վրա ըրին։ Դանիելը բռնված էր աշխարհի սիստեմի մեջ, ուր մշակույթը մորցած էր Աստված։ Աստված հաջախ Իսրայելի ժողովրդին մարգարեներ գրգեց և իրենց աստարարեց, որ այն ընթացքեն թարնան, բայց իրենք դագավին շարնագեցին այդ ընթացքի մեջ կալել։ Ըմպոստացան Աստուծո հետ, Աստուծո թեմ և մեղքի մեջ շարնագեցին կալել։ 650 թվականին Աստված այն ժամանակի զորավոր երկիրներեն մեկը, որ Բաբելոն էր, անոր Նաբուկոդոնոսոր թագավորը ղրգեց Իսրայելի վրա, որ եկավ, քանդեց Երուսաղեմը և բոլոր թագավորական ընտանիքեն քերիներ արավ և դարավ իր երկիրը։ Եվ Դանիել այս քերիներեն մեկն էր, որ Բաբելոն դարվեցավ։ Եվ Նաբուկոդոնոսոր որոշեց, որ Իսրայելի երդասարդներեն, հազվագյուտ երդասարդներեն, որ իրեն հետը թագավորական ընտանիքեն հետը դարած էր, անոնք նոր Բաբելոնական ուսուցումներու ենթարկվին և մոտ ադենեն, երբ որ ամեն բան սորվեին, թագավորին առջև ծառայության գնային։ Վարյամը մենք մեզի ցնենք Դանիելի դերը, Դանիելի գոշիկներում մեջ մտնենք և նայինք, ինչ կպատահի Դանիելին։ Այս չէր Դանիելի ծրագիրը ինք իր կյանքին համար։ Չէր մտադրած քերի ելալ օտար թագավորիմը։ Գարճ ժամանակի մեջ իր կյանքը դակնու վրա եղավ։ Ազատ հոգեհերու բադանիմը մեկ անգամ են գտարնա օտար թագավորիմը ծարան։ Իր ընտանիքեն զատվեցավ, իր երկիրեն զատվեցավ,
Երբեք այլևս Թանիել չգրծավ Երուսաղեմի մեջ դերը բաշտել։ Եվ իր ընտանիքն էլ երբեք չտեսավ։ Իր հոգևոր առաջնորդները գործընծուց։ Եվ դարվեցավ երգիրմը, ուր զաստված գծաղրեին։ Թանիել դարվեցավ 800 մղոն հերու դեղմը իր աբրած դեղեն։ Եպրատ քեդին եզերքը եւ հոն Նապուկոտոնոսոր թագավորին ծառայության պատրաստության մասնակցեցավ։ Թանիելը մեծ նեղություններում մատնվեցավ։ Եվ այս բոլոր նեղություններում մեջ քրիստոնեական նկարակիր մցծուց իր անցած բաներու մեջ։ Վստահ եմ, որ Թանիել գասկազներ ուներ իր մտքի մեջ եւ մտահոգություններ ուներ, թե ինչ էր այս բոլոր բադած իրեն, ինչու այսպես բադայեցավ։ Վստահ եմ, որ հարցուց, ինչու համար այս բանը ինձի բադահեցավ։ Արդյոք Աստված կբաճեր Թանիելը եւ կամ իր ընտանիքը իրենց մեղքերուն համար։ Հավանական է, որ ոչ, որովհետեւ աստվածավախ ընտանիք մնային։ Թանիելը բռնված էր մշակույթի մեջ, ուր զաստված մորցած էին։ Եվ այդ էր դժվարությունը, եւ ադոր պատճառով կտեսնենք, որ Թանիել քերության կդարվի։ Երբ որ աստմը, երգիրմը կմորնա զաստված, ամեն մարդ այդ երգի մեջ, որ կգտնվի, կդանչվի մյուսերուն հետ։ Ալլան անոնք արդար կամ անարդար։ Ինչպես այսօր կտեսնենք մեր միացյալ նահանգներու մեջ, երբ մեր երգիրը կամաց-կամաց ավելի աստվածային սկզբունքներ են գշեղի, երգիրը կբաճվի, թե արդարները եւ թե անարդարները միասին Տերոջը բադիժիմ օրմա արժանի պիտի լան։ Բայց այս բոլորին դիմաց մեկ բան մեզի համար հստակ է եւ սուպկիրքը մեզի հույս կուտա, որ նույնիսկ նեղություններու եւ չարչարանքներու մեջ, երբ որ մենք Աստուծո գուսանք եւ Աստուծո գաբավինինք, Աստված այդ նեղությունները եւ մեր դված անունով քեշ բաները ասենք, կգործածե փարի եւ մեզի անով փարին գնե։ Ինչպես Պողոս Արաքյալը Ռոմայցիս 8:20-ի մեջ գսե, նաեւ գիտենք թե բոլոր բաները փարին գործագից կլան, անոնց որ գսիրեն Աստված։ Գավադաս այս ամարին։ Մենք անցնող մի քան շաբաթներում մեջ ասինք, Աստված մեղքը գները, բադիժեն գազադինք, բայց հետևանքները չի գրնար փոխել։ Հետևանքները պետք է գրենք մեր սխալներուն։ Բայց Աստված կարող է այդ հետևանքները բարի դարձնել եւ մեր լավության համար գործածել։ Եվ ադոր համար մենք վստահ ենք, որ ամեն բանի մեջ մենք լավը ընդրադենք, որովհետեւ Աստուծո մենք կվստահենք։ Ինչպես Հովսեփալ իր եղբայրներուն ասավ, երբ որ եղբայրները եկան Եգիպտոսի երկիրը, որպեսի ջաշտանին իրենց հորը, որովհետև իրենց երկրի մեջ սով գար, Հոսեփ իր եղբայրներուն ասավ, թե բերդև դուք ինձի քեշություն արիք եգիպտացներուն ձախելու, բայց Աստված այդ ձեր քեշությունը բարի գործածեց, որպեսի ձեր կյանքերը եւ այս բոլոր ժողովրդին կյանքերը ազատեմ։ Եվ վստահ եմ, որ երբ որ Թանիել այդ փոշոտ ճամփաներու մեջ 800 մղոն գերթային տեպի Պապելոն, չէր դրնար տեսնել, որ այս բանեն ինչ բարի բան գրնա դուրս գալ։ Ինչպես Աստված այս բանը բարի գրնար դարձնել։ Բայց վերջավորության կտեսնենք, որ Աստուծո քերակույն ծրագիրը Թանիելի համար մեծ աստեցիկ մարդ ըլլալ էր այս իշխանություններում մեջ, եւ գգարտանք, որ Թանիել վերջավորության հասավ բարձր թիրքերու, ուր հոնդեղը թագավորներու եւ գայսրերու վրա աստեցություն ունեցավ։ Այո, պետք է դերափոխվեր Թանիել։ Դժվար էր բարակաները, ժամանակները դժվար էին իրեն համար։ Իրեն առջև գնային անորոշ վիճակներ,
բայց այդ բոլորին դիմաց կտեսնենք, որ ինքը Աստուծո վստահած կշարունակե ճամփան երթալ, ինչ որ Աստված իրեն առջև բերավ, երբեք ցանի չանեց, եւ ըրավ ինչ որ Աստված իրեն ուզեր որնել այդ օրը։ Աստված գործի վրա էր։ Հագարակ, որ Դանիել չէր գնար տեսնել, Աստված գործի վրա էր վարակույրին յետևեն եւ կպատրաստեր զինքը մեծ մարտմը ըլալու։ Դանիել իր գյանքի ընթացքին հասավ ամենաբարձր թիրքերուն հրյա ասկին ժողովրդին մեջ։ Իրեն պես ոյ մեկ անց այդ բարձր թիրքերը չունեցավ հասնելու թե Պապելոնի, թե բարսկական կարավաններու երկրորդը ըլալու։ Եվ նույնիսկ Աստված իրեն շնորհեց, որ Աբակայի իր ծրագիրը Դանիել հասկնա եւ գիտնա։ Աստված այս կպատրաստեր Դանիելի համար։ Եվ գտեսնենք, որ Դանիելը շատ լավ օրինակ մգրնալալ մեզի համար այսօր, թիմակրավելու նոր դարին, անգես սորվելու թե, ինչ որալ պերե նոր դարին մեզի, մենք կրնանք Աստծո վստահիլ և շիդակ ճամփա կալել։ Վաղը 2013 է։ Մեկը չի գնար գանխակուշագել, թե ինչ պիտի պատահի։ Հաջորդ օրը, ամսում մեկին։ Արդեն մենք մեր շուրջ ունենք անակ լուրեր, որ չենք ուզեր լսել։ Ստայմ ամենք դալ, քիչ մը լուր մը դիգրածեքն է, աս երկու պարերը պերջերը շատ կլսեք, Fiscal Cliff։ Ամենք դալ գիտեք ինչ սրել այս Fiscal Cliff-ը։ Cliff-ը պարցրունք մն է, և պարցրունք են ինալ մգա, և ամեն մարդ կվախնա, որ այս պարցրունք են վար բիդի ինան, եթե մինչև ամսուն 31, վաղը իրիգուն, մեր կանգրեսը և նախակահը համացայնությամը չիքան մեր կալիկ դարվան բաջետին։ Շատ լավ սկսելու վիճակ մնե չէ, շատ ուրախանալի կլիտ լուրեր են ասոնք, ինչ լավ ձևով գրսկսինք, արդեն Fiscal Cliff-ին առջև գայնած ենք և նոր դարի մի դիմտնենք։ Եթե այս միան մեկ պան է, ասոր գողքին մտածենք և խորինք միս պոլոր պաները, որ կեշ կնտանան մեր շուրջը, ինչ պիտի լարկյոք այս 2013-ը մեզի համար։ Մենք կպատկանինք համաշխարային ընկերակցությանը։ Ժամանակին ամեն մեկ երկիր ինք իր մաս բաժին ուներ, և ամեն մեկ իր դեղի մեջ, իր կլխուն ճարին գնայեր և հոգ կդաներ։ Բայց այսօր գաբրինք համաշխարային իկոնոմիի մեջ, որ ամեն ինչ իրար գաված է, և մոդադեն են մարդիկ աշխատին, որ մեկ կարավարության, համաշխարային կարավարություն մնա ալլալ։ Եվ այս կնշանակ եթե արևելքի մեջ ոյ մեկ երգիրմը նեղության մատնվի, ամբողջ համաշխարային երգիրներ նույն աստեցության դակ կմտնեն և կվնասվին։ Եվ ասի է մեզի թիմ սպասող Աբական, ինչպես անցյալ գիրակի, սկիզբը երբ սկսա երգրի վրա խաղաղություն ասի և ցեզի բավական հուսահատեցուցի, ասելով թե խաղաղություն չի գա, բայց վերջավորության հասանք այն գետին, թե երգա խաղաղություն այն անմենուն, որ Աստուծո կհաջեցնեն, այսօր ալ մեզի համար հույս կա, և այսօր ալ մեզի համար այս 2013-ը թիմակրավելու մեջ ուրախություն մը գա։ Հինգ կետեր կան, որոնց վրա են ուզեմ ամիջապես անցնել, և տեսնել, թե ինչպես կրնանք այս նոր դարին թիմակրավել, և ըլլալ այն ինչ, որ Աստված ուզեր, որ մեզի լինի, և մեր Աբական փայլուն ըլլալ։ Առաջին, ընդունենք, որ անխուսափելի ընդմիջումներ պիտի լինի մեր յանքերներս։ Եթե այս կետը ընդունես, շատ ավելի թյուրին կթիմակրավես դժվարություններում։ Ձեզ մեկ քանիները Disneyland կամ Disney World եղած են,
շատ հաճելի դեմն է, չէ՞։ Epcot Center-ը մանավանդ Florida-ի մեջ, երբ որ երթաստ հոմ մտնես, չես ուզեր թուրսել, էլ որովհետև երկինքի բեստեղմն է, շատ քեղեցիկ, շտկված։ Եվ երբ որ հոնգ մտնես, թուրսի մասին չես մտածեր, թե թուրսը ինչ կտարնա, հոն կուրախանաս, կզվարճանաս, եւ կմորնաս բոլոր թուրսի պատահածները։ Եվ շատեր կան, որ կուզեն հոն ապրիլ, եւ հոն ապոխատրված են։ Ես կճանչնամ այստեղ են մեկը, որ ամեն տարի ուխտակնացության պես հագարակ, որ ինքը 56 տարեկան է, գերտա Դիզնիլենդ եւ կզվարճանա, եւ իրեն ադիգա ներշրջում կդագարձեստե եւ կուրախանա։ Բայց ճշմարտությունը այն է, որ մենք Դիզնիլենդի մեջ չենք ապրիր, կապրինք ինգած աշխարհի մեջ, Աստուծո շնորհքեն ինգած մեղքի մեջ, եւ այս աշխարհի մեջ, որ կապրինք, այլևս թրախտը չէ։ Եվ շատերուս համար արդար երկիրը չէ։ Ես շատ կսիրեմ, իմ աղջիկս, երբ որ նախագրտարան մտա, սկսավ սորվիլ բաներ, եւ անոնց ու մեկ այն էր, որ it's not fair, ամեն ինչին it's not fair, աշխարհը fair է, արդար է աշխարհը, ոչ երբեք, մինչև այն ադեմ, որ սատանան իշխի աս աշխարհի վրա, երբեք արդարություն պիտի գոյություն չունենա։ Եվ մենք այս տեսակ աշխարհի մեջ կապրինք, սխալ մարդիկ կվիրավորվին, սխալ մարդիկ հիվանդ կլան, սխալ մարդիկ շուտ կմեռնին։ Շատ մարդիկ այսօր պիտի ասեն, իմ կյանքս այսպես ես չէի ծրագրած, չէի ուզեր, որ իմ կյանքիս այսպես լա, այս չէր իմ նպատակս իմ կյանքիս համար։ Եվ շիտակ են, մեկը չուզեր իր կյանքը քեշ վիճակ մստանա կամ գտնվի մեծ նեղություններու առջև։ Բայց մինչև այն ադեմ, որ գաբրինք աշխարհի մեջ, ուր Քրիստոսը գանարքե, չպատվեր եւ չհարկեր, այս բաները պիտի ըլլան։ Եվ մենք պետք է վարժվենք ընդունիլ անխուսափելի ընդմիջումները մեր կյանքի մեջ, որոնք մեր կյանքը քիչմը ճամփային կշեղեցնեն ադեն-ադեն եւ մեզի նեղություններու կմատնեն։ Այս ընդմիջումներն ոմանք ուրախության առիթներ գրնան լալ, եւ շատերն ալ գրնան ցավերու պատճառը լալ։ Մեկը սած է, նեղությունը ոմանց կպատճառ է, որ կոտրվին, իսկ ոմանց ալ գոգնե, որ մրցանիշներ կոտրեն։ Թուն որ մեկը վիրին ես այսօր։ Եթե այս ընդմիջումները գտեսնես կյանքիդ մեջ վերջագետներ, պիտի գոդրվիս։ Բայց եթե գտեսնես այս ընդմիջումները կարելիություններ ապագային համար, դերոջ համար հավատքի մեջ աջելու եւ մեծնալու եւ ավելի Հիսուսի նմանելու, պիտի նոր մրցանիշներ գտրես դերոջ համար։ Միայն երբ որ Հիսուս վերադառնա եւ իշխի աս աշխարհին վրա, այն ադեն է, որ մնայուն խաղություն պիտի լա, եւ այն ադեն է, որ ամեն բան արդար պիտի լա։ Հայտնություն Հովաննու 21:3-5 մեզ այս հույսը կտա, որ գսե ու լսեցի երկինքեն հզոր ցայմը, որ գսեր, ահա Աստուծո խորանը մարդոց մեջ, ինք պիտի փնագի հոն, եւ անոնք պիտի լան իր ժողովուրդը, Աստված ինք պիտի լա անոնց հետ, իբր անոնց Աստվածը, ինք պիտի սրբե անոնց աչկերեն բոլոր արցունքները, ալ մահ պիտի չլա, ոչ սուկ, ոչ ցավ, ոչ գոչյուն, այլևս փնավ ցավ պիտի չլա, որովհետև առաջվան բաները անցան։ Աս հույսը ինձի և քեզի կսպասե, եթե մենք մեր հույսը տրածենք, կապավինենք Տեր Հիսուս Քրիստոսի։ Երկրորդ, մի գախվիր ինչուներու վրա, պատճառներ գտնելու, թե ինչու քեզի դժվարություններ կպատահի։ Երբ որ նեղություններ կան, մեր առաջին հարցում ինչ կլա, ինչու, ինչու համար ասի ինձի պատահեցավ, ինչու համար այսպես, ինչու համար այնպես, ինչու Աստված արդոնեց, որ նեղության մատնվիմ։ Երբ որ ինչու կարծնես, գինաս սատանային թագարդի մեջ։
Եվ սատանան գուզե որ թում մտահոգություններով եւ ոչ հոգեոր խորութներով սպաղվիս, որպեսի գուրնաս այն իրողություններում, որ դերը կարող է քեզի ամեն բանը վերվերցնել։ Գրնանք մենք, երբ որ նեղություններու արչև գտնվիլ, երկու ընդրություն ունիք։ Գրնանք մեկ մեղքին ենթարկվիլ, որ սատանային գուկա, եւ կամ ընդրել հավատքով հարած երթալ եւ դժվարություններուն հաղթարել։ Նեղություններ մեզի արիտներ կներկայացնեն։ Արիտներ, որպեսի հավատքով ապրինք։ Արիտներ, որ մենք մեր հավատքի մեջ աճինք։ Ամեն մարդահրավեր մեր կյանքի մեջ մեզի գուտա նաև հույսմը։ Առաջին Կորինթացի 10:13 է, ցեզի բադահատ չէ փորձությունը, որ մարդկային չլա, բայց Աստված հավատարիմ է, եւ պիտի չթուլատրե, որ փորձվիք ձեր կարողութենեն ավելի։ Հապա փորձության հետ երբ մնալ պիտի դա, որպեսի կարենակ գրել։ Ասիգա է Աստուծո խոստումը։ Մի կետրոնանար ինչուներում վրա։ Կետրոնացիր, թե Աստված ինչ կուզե քեզի սորվեցնել կամ ունել։ Հարցուր Աստուծո, ինչ կուզես, որ ունեմ։ Ինչ կուզես, որ դեր սորդիմ։ Ուր կուզես, որ ես երթամ այս վիճակի մեջ։ Եվ դերը քեզի ուղղություն մի դա։ Երորդ, Թիմաթե այն խորհրդին, որ գսե, թուն իրավունք ունիս լավ կյանքը ունենալու այս աշխարհի վրա։ Ասիգա սատանային սուդն է այս աշխարհի բնակիչներուն։ Եվ նույնիսկ հոգևոր եկեղեցիներ այսօր կքարոզեն, թե երբ որ թուն փրկվիս, երբ որ թուն աբաշխարես դերոջը քաս, ամեն բան լավ պիտի լա, եւ շատ ուրախ երջանիկ զվարթ կյանք պիտի ապրիս մինչև հավդենականություն։ Ասիգա սուտ մնե։ Ասիգա advertiser-ներ այսօր գործածեն, որպեսի մարդոց խապեն ավելի թրամ ծախսելու։ Գսեն թուն արժանի ես ավելի լավ կյանքը ապրելու։ Արժանի ես, որ ավելի լավ վականց մ ունենաս։ Արժանի ես, որ ավելի լավ մեծ դում ունենաս։ Ավելի մեծ համատամ ճաշեր, ավելի մեծ ճաշարաններ երտաս։ Եվ հոն ժամանակդ անցնես։ Երբ որ այսօր մեկը գխորի, թե ինքը իր արժածեն ավելի բագասփանի մարչև գգայնի, գսեն կյանքը արդար չէ։ Ասիգա արդար չէ։ Ես ասկե ավելին գարժեմ։ Եվ Աստուծո հետ սակարգության մեջ կմտնեմ։ Ասիգա գա այսօր, որովհետև այս աշխարհը կքարոզե ինքնագետրոնացման վրա։ Ես եւ իմ հանգստությունս։ Կյանքը միակ իմ մասիս է։ Մարդիր ուրիշը, մարդիր ասիմար, ես ինչպես եմ, լավ եմ, լավի ճայի մեջ եմ, կպավե։ Եվ այս է, որ սատանան այսօր մարդոց կուզե համոզել։ Եվ քրիստոնյա աստվածապանմը ասած է, ամոր աստված կպնդրե իր փապակները լեցնելու, երբեք Աստուծո պիտի չգտնե, եւ Աստված երբեք չկործածվիր։ Այսօր թուն մորցիր, քու յանքիդ արտար վիճակմը ըլլալու, դերո չվստահիր, եւ դերը չարի կնույնիսկ փարիքի գրնա դարձնել քեզ համար։ Չորրորդ, Թիմաթե մեղատրելու ուրիշներուն քու դժվարություններու համար։ Եթե մեկը գար, որ գնար մեղատրել ուրիշները, անալ Թանիելներ, գնար մեղատրել Նապուկոդոնոսորը, գնար մեղատրել իր թագավորը եւ իր ժողովուրդը, որ Աստուծո մեղրացած են եւ ինքը այս տեսակ վիճակի մեջ կգտնվեր, բայց երբեք այդ մեղատրանքի գործը չկատարեց։ Անոր փոխան որոշեց ինքը զաստված հարկել, զաստված պատվել եւ գնալ իր սկզբունքներու մեջ, հակառակ որ իր սկզբունքներուն հետևանքը
իրեն դարավ մեծ նեղություններու, բայց ինքը գեցավ այն սկզբունքներու մեջ, որոնք ինքը սորված էր, եւ անոնք Աստուծո սկզբունքներ էին։ Իրեն անարդարորեն պանդ ներեցին, բայց Թանիել չներվեցավ, Աստուծո անտեպ չխրովեցավ, ասելով թե ով Աստված ինչու իր, ես արդար եղա, ես ուզեցի շիդա գնել, ես քու սկզբունքները չշեղեցա, ինչու համար ես պանդի մեջ եմ, ինչու համար առյուծներում քուպը ներվեցա, այս բաները չսավ Թավիթ, Թանիել, եւ այսօր համար Աստված օրդնեց Թանիելը իր հավատարմության համար եւ իրեն դարավ հասցուց դեղեր, որ ինքը երբեք չէր ակնկալել էր։ Մեկը սա ձե քրիստոնյան թեի դոբրագի մգնմանի։ Անոր համը թուրս չի կար, մինչև որ դակչուրի մեջ տրվի։ Մենք ալ այսօր, եթե դակչուրի մեջ տրվինք, ինչ տեսակ համ պիտի թուրս տանք։ Եթե հարադև ուրիշները գմեղատրես, քու բարականերուդ համար, գյանքը քեզի անտածուպերու վրա գտնե, եւ հավատքի գյանքըդ օրեոր կդգարանա։ Հիսուս արդյոք մեղատրեց ուրիշները իրեն խաչը հանելու համար, ոչ եպեք, այլ ընդհակառակը սավ, ով դեր ները անոնց, վասնզի չեն գիտեր, թե ինչ ընեն։ Եվ Հիսուս խաչը ելելով չարչարվեցավ, նեղություն քաշեց, որպեսի բոլոր մարդկության համար փրկությունը լա։ Հինգերորդ եւ վերջին, հիշենք, որ Աստված մեզի ավելի մեծ գերբերով գուզե գործածել, քան թե մեր երևակայությունը մեզի ուր որ կհասցնեն։ Մենք ամենքս ալ մեր մտքի մեջ պատկերներ ունենք մեզի համար, որ գսենք մենք աստեղը պետք է հասնենք, մեր չափանիշը այս է մեզի համար, մեր անձին համար, բայց Աստուծո չափանիշը, ցեզի լուր ունիմ, Աստուծո չափանիշը մեզի համար շատ ավելի բարձր է, եւ Աստված մեզի գուզե շատ ավելի բարձր անել։ Ադոր համար, երբ որ մենք մեզի ցած չափանիշ կտնենք, շատ անգամ հոն կմնանք։ Աստված Թանիելի համար բարձր չափանիշը սահմանած էր, որ իշխաններու առջև պիտի գայներ ինքը։ Եվ Պողոս Արաքյալալ իր նամակներու մեջ կգրե այս մեծ պատկերի մասին, որ Աստված ունի, 2 Կորինթացիս 4:16-18-ը գսե. Հետևաբար չենք ցանցանար, եւ թե պետ մեր արդակին մարդը գաբագանի, ներքին մարդը օրեոր գնորոգվի, արդարև մեր թեթև վարգենական դարաբանքը մեզի համար կպատրաստե քերազանց ու հավիտենական գշիրկ ունեցող փառքը, քանի որ մենք գնայինք ոչ թե դեսանելի բաներուն, հաբա անդեսանելիներուն, որովհետև դեսանելի բաները ժամանակավոր են, իսկ անդեսանելիները հավիտենական։ Եվ Եփեսացիս 3:20-ի մեջ այլ գգարտանք կսե, ուրեմն անոր որ կարող է քերազանցորեն ավելի ունել, քան ամեն ինչ որ մենք կխնդրենք կամ կմփռնենք, այն զորության համեմատ, որ կներգործե մեր մեջ, իրեն փառք եկեղեցի մեջ Քրիստոս Հիսուսով բոլոր սերունդներ մեջ տարեթար, ամեն։ Ինչ գեղեցիկ համար մնա այս, կսե, որ կարող է քերազանցորեն ավելի ունել, քան ամեն ինչ որ մենք կխնդրենք կամ կմփռնենք, Աստված կարող է, դու գավադաս, եթե գավադաս, դերը կարող է այս մեկը քեզի համար ունելու։ Երբ կսկսենք ճամփորդությունը այս նոր տարվա մեջ, շատ հավանական է, որ մարդահրավերներ առաջին օրեն մեր դիմացը պիտի ելեն, արգելքներ եւ նեղություններ մեզի պիտի փարևեն։ Բայց մենք հավատքի միջոցով Հիսուսի վրա այս արգելքները եւ այս նեղությունները բոլորն ալ գնանք դարձնել առիթներ Քրիստոսի մեջ մեծնալու եւ հավատքով հաստատվելու եւ մորոգվելու։ Կուզեմ վերջացնել Ռոմայցի 5:3-5 համարները կարդալով, որ գսե, ոչ միայն այսքան, հաբա կբարձենանք դարաբանքներու մեջ ալ, որովհետեւ գիտենք թե
Դարաբանքները գիրակորձե համբերություն, համբերությունը փորձառություն, ու փորձառությունը հույս, եւ հույսը ամոթահար չներ, որովհետեւ Աստուծո սերը մեր սիրտերում մեջ սփռված է Սուրբ Հոգի միջոցով, որ տրվեցավ մեզ, ներողություն պատկանող բոլորիս, եւ ունենանք հավատքով զորավոր տարին 2015. Դժվար պահին դու հույսն եսի, գիտեմ կանգնած ես դու իմ կողքի, հավատարիմ ես դու Տեր մինչև վեր. Երբ փոթորիկ է շուրջը հի, ապավել ես դու իմ սրտի, իմ հովիվն ես, որին վստահում եմ ես. Եվ ցերեկ, եվ գիշեր, դու իմ կողքին ես, միշտ գիտեր. Եվ դու ինձ հետ ես ամենուր, Հիսուս, երբեք դու չես փոխվում, դու նույն ես Տեր և երեք և այսօր և հավիտյան. Խոստումներիդ մեջ եմ կանգնած, ձեռքերիդ մեջ է ապագաս, իմ ամուր ժայթ, օնեծ Աստված, պատվում եմ քեզ.